ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանի եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, խաչքար, փաստաթղթավորել, պահպանել և շարունակություն, թասախոսություն քննարկում, Ռուսաստանը կմտնե Նախիջևան, խոցված ուղղաթիրի ընդրիգը, բիտքոյնի քինը կերազանցեց 40,000 ԱՄՆ դոլարը, Կոնյայի հայկական եկեղեցին կվերածվի մշակութային կետրոնի, Արևմտյան Հայաստանի բանալիջի մեջ ֆուգուցուգի վտանգը, Հայաստանն Ռիան Էյրի հետ 2021-ին այցելելու 21 երկրներու շարքին մեջ կգտնվի։ Սիրելի հայրենակիցներ, հայկական հետազոտություններու և ուսումնասիրություններու ազգային ընկերակցությունը և հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադիրը Մահամադե Հունվարի 9-ին երեկոյան ժամը 10-ին պիտի ներկայացնե խաչքարերու փաստաքրումը, բահբանումը նվիրված դասախոսություն քննարկում։ Մասնակիցներն են Արգամ Այվազյանը, Համլետ Պետրոսյանը, Ռաֆիկ Օրտոշյանը և Գայանե Մովսիսյանը։ Նախիջևանի մեջ հայկական մշակույթի փնաչնչումը մշակութային ոչնչացման ամենաչզեկուցված դրսևորումներն են 1-21-րդ տարին։ 2020-ը այս համագարկային ոչնչացման վերջին փուլի ոգեգոճման 15-րդ տարին է։ 2005-ին, երբ ադրբեջանական փանագը մուրջերով փոշիացուց Նախիջևանի ջուղայի մեջ մնացած հազարավոր խաչքարերը, վերացնելով շրջանի մեջ հայկական մշակույթի ներկայության վերջին մնացորդները, ՅՈՒՆԵՍԿՕ-ն այս կոթողները փնուտակրել է որպես մշակութային ինքնություն, սակայն անոնց պաշտպանության ուղղված քայլեր չէ ցերնարկած։ Այս ծրագիրի շարքին մեջ կլա երրորդը ուղված թարերով մշակութային ոչնչացման այս դրսևորման մասին բարձրացնելու, ինչպես նաև խաչքարերու գեղարվեստական, մշակութային և գերոնական նշանակությունը թերևս կանքուն հնակույն խաչքարերու բահբանելու ուղված շարունակական չանքերը և խաչքարի արվեստն այսօր։ Մասնակցելու համար հարկավոր է նախաբես գրանցվել։ Այս գործի քննության ժամանակ շարքը քնչական գործողություններ անցկացնելու անհրաժեշտություն ձագերը մասնավորապես շարքը գասկացյալներու ինքնությունը, ինչպես նաև դեղի ունեցած որոշ հանգամանքները հստակեցնելու առումով։ Այս կապակցությամբ Ադրբեջան հարցով ուղարկված է միջազգային իրավական օգնության ցուցաբերման մասին։ Ինտերֆաքսի այդ զրույցի ժամանակ ասաց է ռուսական ռազմական ուղղաթիրի խոցման առիթով հարուցված քրքորձին դեղեկացված աղբյուրը։ Նախորդին հայտնի դարձավ Ռուսաստանի քնչական կոմիտեն վերաբերակավորեր է գործը և նախկին ժամանակ ըստ էության թրիչքային անվտանգության կանոնների խախտման հատկանիշով հարուցված կրկորձը ներգաբահին գնթանաթի դավորյալ սպանության հատկանիշով։ Ագնարու է, որ վերավորակավորումը ունի ոչ միան իրավական այլ և քաղաքական նշանակություն, ընդվորուն թեր հարցական է, թե որն է այդ օդար պետությունը, Ադրբեջանը թե Թուրքիան։ Ռուսական ուղղաթիրը խոցվեր էր բավական ուշագրավ ժամանակահատվածին նոյեմբերի 9-ին երեկոյան, երբ կքննարկվեր երակոմ համացայնակիրի և զինաթաթարի հարցը Երևան-Մոսկվա Բաքու ցեվաչափին։ Առանց այդ ինդրիգային այդ խոցումը ժամանակահատվածի իմաստով փաստորեն նոր երանգներ կստանա։ Արդյոք ուղղաթիրի հարցը Ռուսաստանը կօգտագործի Նախիջևան ուժային մուտքի համար, անշուտ խոսքը ընդամեն իրավաբահներու մուտքի հնարավորության մասին է։ Փաստորեն այժմ կա դեղեկություն, որը բաց կմնա ռուսական հեղինակավոր ռեսուրսի միջոցով, որ Մոսկվան Ադրբեջանին թիմեր է իրավական փոխօգնության քնչական գործողություններու համար կասկածյալներու շրջանակ բարձելու նպատակով։ Այդ նախկնշանակե, որ Մոսկվան քննության առումով անվստահություն կհայտնե Բաքուին և ասիճանապարհ կմոտենա Նախիջևան մուտք գործելու հավակնության ու ըստ էության հող նախապատրաստելու համար։ Ըստ CoinMarketCap պորտալի, որը կհաշվարկի ավելի քան 20 բորսաներու միջինքին, 5 շաբթի բիտկոյնն աճել է 14.83% գազմելով 40,146 դոլար։ Binance-ի արևդուրի ձավալով ամենամեծ կրիպտոարժույթի բորսային հարթակին բիտկոյնն աճել է 15.5% հասնելով 40,121 դոլարի։ Բիտկոյնին բաժին հասած է կրիպտոարժույթի համաշխարհային շուկայի մոտավորապես 69.1%-ը։ Դեկտեմբերի երկրորդ կեսին բիտկոյնի արժեքը աճեցավ։ Դեկտեմբերի 16-ին կրիպտոարժույթը հասավ ձեր փոլոր ժամանակներու ամենաբարձր ցուցանիշին 20,042 դոլար և այդ ժամանակենի վեր կշարունակի ռեկորդներ կրանցել։ 2021 թվականի առաջին երկու օրերուն այն հաջորդաբար հատեց քանի մնշաններ և 30,000 դոլարեն հասավ 34,000 դոլարի։ Այսօր հունվարի 8-ին կրիպտոարժույթը 1 բիտկոյնի արժեքը կդադանվի 36,039,500 ԱՄՆ դոլարի միջակայքին։ Ավարտվել է Կոնյայի Ակշեհիր Քավարին մեջ գտնվող հայկական Սուրբ Երրորդություն եկեղեցու վերանորոգումը։ Եկեղեցի վերականգնման աշխատանքները սկսած էր 2017 թվականին, սակայն թուրքական իշխանությունները որոշել են դվյալ շրջանին ամենամեծ հայկական եկեղեցիներեն մեկը համարվող Սուրբ Երրորդությունը վերաձել մշակութային կետրոնի։ Այդ մասին agung.net-ի փոխանցումը կհայտնի Ագոս Շապատատերթի թղթակից Ֆերտա Պալանջարը։ Աղբյուրի համաձայն Ակշեհիրի Քավարաբեդարանի որոշումով սույն հայկական եկեղեցին գտարնա աշխարհի երկիզանքի վարպետներու արվեստի դուն։ Աղբյուրը նաև գաղորդե, որ ըստ Ռայմոնդ Քևորքյանի, հայերն Օսմանյան գաստրության ժամանակ
ժամանակ 1915 թվականին առաջ մենակրության մեջ հրաբարակված դվյալներու ակշեհիր քավարին մեջ նախքան հայերու թեմ ցեղասպանությունը 4950 հայ կապրեր։ 1895 թվականին գառուցված Սուրբ Երրորդություն եկեղեցի հետ միասին Սույն քավարին մեջ արգա էին 4 հայկական գրթական հաստատություններ, որոնց շարքին էր Սուրբ Ստեփանոսի անվան վարժարանը իր բարձր մասնակիտական որակի շնորհիվ հայտնի դարձածեր։ Արևմտյան Հայաստանի բանկ քաղաքին մեջ վերջերս ցկնորսի մոտ վանալիջ են որսացած ֆուգուցուգը թունավորում առաջացուցած է, որ մեր ետ քաղաքացին մահացած է։ Ֆուգուցուգը խառնվելով միջերկրական ձովի շրջանեն եկող ցուգերու հետ հասած էր մոտ 1000 կիլոմետր հեռավորության վրա գտնվող վանալիջ։ Այս փաստը սխալ մեկնաբանություններու առիթ տված է։ Որոշ սոցիալական լրատվամիջոցներ եւ լրատվական ալիքներ մեկնաբանություններ դարաձարեն այն մասին, որ ֆուգուցուգը դուրս եկած է Վանալիջեն։ Վանի 100-երորդ տարի համալսարանի ջրային ռեսուրսներու ֆակուլտետի դասախոս դոկտոր Մուստաֆա Ակուշը ընդգծելով, որ ֆուգուցուգերը Վանալիջի մեջ չեն փնագիր, հայտարարեց, որ այդ ցուգերը խառնվել են միջերկրական ձովի Անտալիա եւ Մերսին նահանգներեն եկող ձովամթերքներուն։ Ըստ անոր, ֆուգուցուգը գարմիր ձով են միջերկրական ձով անցնող նվաճող տեսակներեն մեկն է։ Անշուշտ Վանալիջի իր այս ծիրողությունը թե հետաքրքիր է, թե դխուր։ Փաստացի այս ցուգերու որսը ենթակա է որոշակի թույլտվության, քանի որ մեծ քանակությամբ ցուկ տեղափոխվեր է։ Հնարավոր է, որ անոնք խառնված են մույս ցուգերուն և վրիբել իշխանություններու աչքին։ Իդալիո մեջ Հայաստանի թեսպանությունը Facebook-յան էջին քրարում կատարած է։ Հայաստանը Ռիան Էյրի հետ 2021-ին այցելելու 21 ուղություններու շարքին մեջ է։ Ավիաներությունը կհաստատի մամուլի հաղորդակցության մեջ։ Արևելյան Եվրոպայի եւ Ասիայի սահմանին գտնվող Հայաստանը աջող զբոսաշրջային գետ է, որը իր պատմական դեսարժան բայրերով, հետաքրքիր մշակույթով, էքստրեմալ սպորտացևերով եւ հայկական համեղ խոհանոցով առաջարկունի յուրաքանչյուրի ճաշակի համար։ Երկրի մայրաքաղաք Երևանը ստացել է վարդակույն քաղաք անունը հրափախային գեղեցիկ քարերու շնորհիվ, որոնց վրա կառուցվեր է թարեր առաջ։ Եթե դուք կցանկանաք ընդլայնել ձեր ճանապարհորդության հորիզոնները փասիվ 2020 թվականին յետք, այդ կարող է լալ այն ճամփորդությունը, որը անհրաժեշտ է 2021-ի համար։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք մասուն քիարխուշտ ստեղծագործությունը։ Ես հավելվական պողջական դարպերագը ներգայացված արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք հաղաղությամբ։